սարսափում եւ վախենում է, դա ես եմ։ Եվ Նիկոլ Փաշինյանը գիտի իրականում ինչու է սարսափում եւ վախենում ինձանից։ Ես այլ որևէ հարցի ես դերյակ չեմ։ Եվ ընդհանրապես ավելացնեմ, որ ընդհանրապես խնդրում եմ, ես դեղյակ չեմ նման հանդիպումից, ասեմ, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ապացուցեց, որ ինքը վախկոտ, ողորմելի, դավաճան, ստահակ է։ Ես միջև վերջ պայքարելու եմ հայրենիքը հանձնած դավաճանի հետ։ Նիկոլ Փաշինյան այսօր մոբիլիզացրել էր ամբողջ իր ռեսուրս։ Այստեղ կատարվեց սահմանադրական հանցագործություն։ Նիկոլ Փաշինյանը այսօր տվեց ինձ ամենամեծ քաղաքական կապիտալը։ Ինձ համար այսօր հպարտության օր է լինել մերժված, հայրենիքը հանձնած ստահակի կողմից։ Շնորհակալ եմ։ Դուք արտահերտ ընտրություններին կողմ եք Փաշինյանի։